Porciune, bolonii, perterie, pertici, Iisus Hristos, seamă lor. Ασπαθ βαρύε με πολλορίνα μαραμέ, με καϊσόρ αστέρνικ τίμα βορελού μερτέτια πυρκίν Ιησούς Χριστωσή, με καϊσόρ αστέρνικ χορτσακελού νρα τακαβορουτσούνε αμέ, με καϊσόρ αστέρνικ χορτσακελού νρα βορουτσούνε, բողոքորմությունը եւ հավատարմությունը ազգից մինչեւ ազգ, կարող եք որպես մեր թագավոր, որպես մեր Տերերի Տեր եւ արքաների արքա, մեր արքային, ասենք բարի գալուս, մեր ծափերով ողջունեք եւ ասենք, Տեր, մենք ողջունում ենք քո ողքը այս բանի մեջ, մենք այսօր քեզ հրճակում ենք թագավոր, բարի թագավոր եւ Տերերի Տեր։ Hallelujah, yeah, take me higher.
Yeah.
կարող ես իրա ձեր ծնունդը ասես արի միացին եք ինոչ քարավարելու համար արի իրա հետ ինոչը բարձրացնենք ոչ Ասենք նրան, ապող չմեն սրտով, որ ես որ ուսկան։
Եվ նաև տեսավ շատ հրեշտակներ Եվ նրանց մեծ ձայնը, որոնք աթոռի, կենդանիների և երեցների բոլորն էին Եվ նրանք գյուղի բյուրավոր էին Եվ նրանք մեծ ձայնով աղաղակում և ասում էին Դա է մորթված կարնուկը, որ արժանի է զորություն, հարստություն, իմաստություն, կարողություն, պատիվ և փառք, օֆտություն առնելու, և բոլոր արարածները երկնքի մեջ, երկրի վրա, երկրի տակ, ծովի մեջ, բոլոր ասում են, աթոռի վրա նստողին, և կարնուկի օֆտություն, պատիվ և փառք, հավիտյանս. Հացնել նրան, պատիվ և թարգ, զորություն, հարստություն և կարողություն։ Նա արժանի է։ Yeah.
σου, γορλουκί, ποτί βιερζορουτσιούν χωδιτσάνας χαπιτανίς. Μια νόκα σε σταγκάτς χαμπίνς γελίς, με τσαρέκλ μορτφάτς γορλουκί, որ եկավ ինձ համար, քեզ համար, եկավ ամեն տեսակ երկրի համար, ամեն ցեղի համար, ամեն ազգի համար, որ գնի ինձ և քեզ, հավիտենականության համար, հավիտենական կյանք ունենալու համար, մեծանում եմ քեզ Իսուս. Եվ ինձ քո փրկությանը ծանծությունը
վերադարձրում է։ Ուզում այս աղոտքը այսօր Դավթի քո ներսում են չի։ Մենք կարող ենք ցնցանք Տիրոջ ներկայության մեջ փառաբանենք, բայց ունենանք այդ մեղքի զգացողությունը, որ կա մեր ներսում։ Այսօր կանք Տիրոջ առաջ ապաշխանությունը, սիրելիներ։ Ես կոչ եմ անում ամեն մեկիս, ինձ և քեզ, կանք Տիրոջ առաջ եմ ասենք, Տեր ինձ լվա և ձյունից ջերմ մաքուրարար։ Ով Աստվածի մեջ մաքուր սիրտ ստեղծիր, ինձ քո երեսից ընդմիծը գիրտեր, քո Սուրբ Հոգին ինձանից մի վերարով Աստված, ես ճանաչում եմ սխալներն ու հանցանքները։ Ուզում այս րոպեների մեջ ուղղակի ապաշխարության ամբոտ բարձրացնենք Տիրոջին։ Կարող ես երեսի վրա ընկնել, կարող ես ձեռքերդ պարզել, չգիտեմ ինչ կանես, կվազես առաջ, թե կգնաս մեկի մոտ խոստովանելու, բայց մի բան արասիրես, դերը այստեղ է, նրա աչքերը այստեղ է, նա հզոր դատավոր է, կանգնի նրա առաջ մաքրությունով, կո ձեռքերդ վեր բարձրացրու մաքրությունով ու սրբությունով, մաքրիր մեզով Աստված այսօր, մենք այսօր ապաշխարում ենք Տեր, մենք այսօր խնդրում ենք մաքուր սիրտ ստեղծել մեր մեջ Տեր։ Աստված ընդունում է այն զոհը, որ կոտրված հոգով ես ամուսինս, Աստված ընդունում է կոտրված ու խոնար սիրտը, նան չի արհավարում, այսօր իր սրները կոտրենք նրա ներկայության մեջ, այսօր մեր բարերը կոտրենք նրա ներկայության մեջ, մեր թանկագին յուղերը, մեր Նարդոսի յուղերը կոտրենք նրա ոտքերի առաջ, ասենք Տեր ահա, թե դու սպեղավոր եմ, բայց իմ երկրպագությունը ուզում եմ փռել քո ոտքերի տակ, թե եմ դեր հանցանք եմ գործել, բայց այսօր ուզում եմ քո մաքրությունը նա իմ վրա վեր, որովհետև առանց քեզ ես չեմ կարող ապրել։ Thank you.
donner ses mains aux mains serrées. Գիտակ ցելով, աչք գիտակ ցելով, որ դրանից հետո կփոխվի քո կյանքը, դրանից հետո կփոխվի քո առօրյան, դրանից հետո կփոխվի քո խոսակցությունը, կարող ես քեզ դնել որպես զոհ նրա զոհասեղանին, և որ դու քո զոհը կոտրատում ես, կտրատում ես և դնում ես նրա զոհասեղանին, ինչ է կատարվում, նրան կրակը գալիս է զոհի մեն։ Այսօր մենք մեզ դնում ենք քո զոհասեղանի մեջ, ասելով դեր քեզ նվիրում ենք այսօր մեր սիրտը, քեզ ընծայում ենք այսօր մեր կյանքը դեր, և ասում ենք դեր, արա ինչ որ դու ես ուզում, թող լինի քո կամքը մեր կյանքի մեջ։ Հավիտենական թագավորը, հալելու են հստեր։